Վենեսուելան, որտեղ արդեն մի քանի շաբաթ ընանում են նախագահ Մադուրոյի հրաժարականը պահանջող բողոքիցույցեր, տեղի ունենում բախումներ եւ հակացույցեր, հոսանքազրկվել է, ինչի հետևանքով դիշերներն այն հայտնվում են մթության մեջ։ Մարտիք զրկվել են համացանցից օգտվելու հնարավորությունից։ Նիկոլաս Մադուրոն այս ամենի համար մեղադրում է Վաշինգտոնին՝ մեծավ չի կանացի ամերիկյան իմպերիալիզմի ամենալուր ագրեսիան հայտարարում է նա իսկ Սպիտակտան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնը պատասխանում է ասելով թե Մադուրոյապական գեղեցիկ ծովապետնի մի վայրում է սակայն Վենեսուելայի շատ հերո։ Բոլթոնը ավելացնում է նաև թե Վենեսուելայի ճիշտ ղեկավարը ինքը պետք է ընդունի ինդեմության ղեկավար Հուան Գուայդոյին աջակցելու որոշում։ Նաև դեմոկրատ կոնգրեսականներն են կողմ մադուրոյի վարչակարգի դեմ Թրամփի վարչակազմի կողմից անցոնված պատժամիջոցներին, սակայն հայտարարում են, թե որևէ կերպ չպետք է քննարկվի ներխուժում իրականացնելու տարբերակը։ Ինչպես սենատոր Թիմ քեննեին է ասում, ռազմական գործողություն իրականացնելու մասին Թեքուզ ամենափոքր խոսացությունը սովորաբար ավելի ամբրաբնդում բռնակալների դիրքերը։ Վենեսուելայի հարցով ամเนի գլխավոր դիվանագետ Էլիոթ Աբրամսը որպես պատաստան այ այս մտահոգությունը հայտարարում է, որ վարչակազմը չի գնում քննիրը ռազմական եղանակով լուծելու ճանապարով։ Իհեցնենք, սակայն որ Bolthen Ancialamis էր հայտարարել, թե Թրամփը իր սեղանին ունի դրված